Երուսաղեմի մի հայկական թաղամասը այդ թվում նաև պատրիարքարանը հայտնվել են հրյա ծայրահեղականների թիրախում։ Հունվարի 28-ի երեկոյան ծայրահեղականները փորձել են բարձրանալ պատրիարքարանի տանիք և հանել Խաչակիր և Հայաստանի դրոշները։ Նույն օրը երկու հարձակում են տեղի ունեցել հայերի վրա, ծայրահեղականները պահանջել են, որ հայերը լքեն իրենց երկիրը։ Ավելի վաղ, հունվարի 26-ին, ծայրահեղականները հարձակվել են հայկական ռեստորանի վրա, իսկ հունվարի 11-ին Երուսաղեմի Հակոբյանց եկեղեցու պատարին եբրայերենով գրել են «Մահ հայերին, մահ քրիստոնյաներին» վրեժ, ինչը վանականների խոսքով թերևս առաջին անգամ պատմության մեջ։ Միաբաններից մեկն էլ պատմել է, որ իսրայելական բանակի զինվորները ևս հարձակվել են հայ հոգևորականների վրա նրանց ուղղությամբ թքելով։ Իհարկե Երուսաղեմում հայկական թաղամասի, ինչպես նաև քրիստոնյաների ու արաբների նկատմամբ հրյա ծայրահեղականների սադրանքներն ու բռնությունները առաջին անգամ չեն, դրանք պարբերական բնույթ են կրում, սակայն վերջին շրջանի զարգացումները կարծես թե կազմակերպված բնույթ ունեն։ 2022 թվականի նոյեմբերի 1-ին Իսրայելում կայացած արտահերտ ընտրությունների արդյունքով իշխանությանը եկել այդ ծայրահեղականների կոալիցիան Բենյամին Նեթանյահուի գլխավորությամբ։ Վերջինս ազգային անվտանգության նախարարի պաշտոնում նշանակել է աջ ծայրահեղական սիոնիստ Բենգվիրին, ով 2007 թվականին դատապարտվել էր սիոնիստական ահաբեկչական կազմակերպության աջակցելու, ինչպես նաև բազմաթիվ ռացիստական հայտարարությունների համար։ Սա կարծես թե ազդակ է հանդիսացել աջ ծայրահեղականների համար, որոնք սկսել են սադրանքներն ու բռնությունները քրիստոնյաների, այդ թվում նաև հայերի նկատմամբ։ Նախորդին Երուսաղեմի 5 քաղաքի քրիստոնյաների բաժնի ներկայացուցիչը այցելել էր պատրիարքարան, հանդիպել հայոց պատրիարք Նուրհան արքեպիսկոպոս Մանուկյանի հետ, քննարկելու վերջին շրջանում տեղի ունեցած սադրանքները և դրանք կանխարգելելու համար ոստիկանության կողմից ձեռնարկված քայլերը։ Սակայն պետք է նկատել, որ ազգային անվտանգության նախարարությանը ենթարկվող ոստիկանությունը, որը բավականին օպերատիվ է արդյունավետ արձագանքում հրեաների նկատմամբ ցանկացած ոտնձգությանը, որևէ կերպ բավարար միջոցներ չի ձեռնարկում կանխարգելելու նման սադրանքները թե ընդհանրապես և թե մասնավորապես վերջին մեկ ամսում տեղի ունեցածի առնչությամբ։ Այս բոլոր նրբությունները հաշվի առնելով, թերևս Հայաստանի Հանրապետությունը Իսրայելի հետ երկկողմ օրակարգում առաջնային տեղ պետք է հատկացնի Երուսաղեմի հայկական թաղամասի և հայոց պատրիարքության անվտանգության ապահովման հարցերի։ Բավականին մեծ աշխատանք ունի անելու այստեղ նաև Իսրայելում Հայաստանի դեսպանությունը, որի գործողություններն այս կապակցությամբ վերջին մեկ ամսվա ընթացքում առնվազն տեսանելի չէին, իսկ արտաքին գործերի նախարարությունն էլ բավարարվեց հայկական թաղամասի նկատմամբ սադրանքների ու ոտնձգությունների կապակցությամբ խոր մտահոգություն հայտնելով, ինչը բնականաբար գործնական ազդեցություն չէր կարող ունենալ իրավիճակի վրա։